Ջերմուկում ամեն ինչ նորմալ է, ոնց որ նախկինում էր, որևէ բան չի փոփոխվել։ Ամանորյա օրերին ընդունված էր շատ ջերմուկում հենց անցկացնել, ջերմուկի հանգստյան տներում։ Այս տարի խնդիրներ եղել են այդ առումով, այսինքն բոլոր հանգստյան տները պահանջված եղել են, թե ամեն դեպքում սահմանային իրավիճակը ազդել է։ Սահմանային իրավիճակը ազդել է, բայց բոլոր հանգստյան տներում հանգստացողներ ունենք։ Հանգստացողների թվականակի առումով բան չունենք, տենց ընդհանուր դժգոհություն չունենք, բայց կան հանգստյան տներ, որ ոչ ամբողջությամբ են ծանրաբեռնված, ընդհանուր առմամբ բանը իրավիճակը շտկված է։ Այսքան սեպտեմբերյան իրադարձությունից հետո ի ունեմ տուրիզմի առումով, բնական է սեպտեմբերյան իրադարձությունները ազդել են, շարունակում են իրենց ազդեցությունը ունենալ, բայց ամբողջ ծավալով ունենք հանգստյան տներ, որ ծանրաբեռնված են, ունենք որ թեթև է, բայց իրավիճակը գնալով դեպի դրական ուղղվածություն ունի։ Ամբողջովին կրկին բնակեցված է ջերմուկը։ Այո, ջերմուկի բնակիչները բնակեցված են։